մենք արդարադատության ոլորտում ունենք լուրջ պրոբլեմներ։ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, արդարադատությունը հիմա ինքը իրան վերարտադրում է։ Պետք է այդ վերարտադրության բանը կտրել, մետաստազը կտրել ընդհանրապես եւ այդ բանը, այդ քաղցկեղը հեռացնել ուղիղ վիրահատական միջոցներով, որովհետեւ այլևս էլ տեղ չկա, որովհետեւ խայտառակություն է այսօր Հայաստանում արդարադատության համակարգում այն ինչ որ տեղի է ունենում։ Ինչքան էլ մենք օգնում ենք, աջակցում ենք, ուզում ենք այնց անենք, որ առաջ գնա փոփոխություն, բայց այդտեղ օրգանական պրոցես կա, օրգանական պրոբլեմ կա։ Այդ համակարգը ժողովրդի հետ կապ չունի։ Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել իշխանության մարմին, որը չի բխում ժողովրդից։ Այսօր փաստ է, որ արդարադատության համակարգը ժողովրդից չի բխում։ Եվ Հայաստանում պետք է ունենալ այնպիսի արդարադատության համակարգ, որը բխի ժողովրդից։ Սա լինելու է բացարձակ առաջնահերթություն՝ ջրի, խաղաղության հետ մեկտեղ։ Բայց էլի եմ ասում, ինչի մինչև հիմա մենք սա չենք արել, որովհետև դա առանց սահմանադրական փոփոխությունների հնարավոր չի։ Դա հնարավոր է միայն սահմանադրության փոփոխություններով, եւ մենք դա պետք է անենք։ Կներեք, նոր սահմանադրությամբ ընդունվեմ, սահմանադրության փոփոխություններով էլ հնարավոր։